ապրենք տեսնենք։ Պարոն Քոչարյան, ձեզ վերագրվող նոր առարկի վաղեմության ժամկետը կարծես թե կրկին անցած է, հնարավոր է որ համաձայնեք վաղեմության հիմքով այս անգամ էլ այս հոդվածով էլ հետապնդումը դադարեցվի ձեր նկատմամբ։ Նայեք, այս ինչ որ կատարվել է, ես ասացի, որ դա իրավաբանության խոշտանգում է, բայց նաև խոշտանգում է ուղղակի այն մարդկանց համար, ովքեր լսում են անհետետություններ եւ պարտավոր են օրենքի համաձայն նստել եւ ասել։ Չգիտեմ, որևէ հավատ դատական համակարգի մեկ վարդյան, որևէ հավատ դատական համակարգի նկատմամբ ես չունեմ, որևէ հավատ այս դատավորի նկատմամբ ես չունեմ, որովհետեւ մեկ դատական նիստում սենց մի փունջ խախտումներ անել, դա ուրեմն նա դա պաստարած է։ Այսինքն չեք բացառում, Պարոն Քոչարյան։ Ես չգիտեմ, ես դեռ գործերին չեմ ծանոթացել, թե ինչ են առաջադրում։ Գլխավոր դատախազ ազգային Պարոն Քոչարյան, նայեք, նախորդ անգամ որ նոր փամփուշներ են քաղաքացիները վստահելով նոր իշխանությունների նոր փամփուշներ են վերել, այդ փամփուշներով կարող է այլ ընթացք ստանալ լրիվ գործը։ Բրավո դատախազ, հարցրեք դատախազ։ Ես չեմ հետևում դատախազի հայտարարությունները։